Հայաստանում հապկ զորավարժություններ անցկացնելը հայկական կողմը նպատակահարմար չի համարում, խնդիրը կապված է Ադրբեջանի գործողությունները դատապարտելու հետ։ Հրավիրված մամուլի ասուլիսի ժամանակ ասել է վարչապետ Փաշինյանը։ Սա Հայաստանի վարչապետի կողմից բավականին նոր հայտարարություն է։ Ռուսաստանը պատրաստվում է պարզաբանել 2023-ին Հայաստանի տարածքում հապկ զորավարժություններ անցկացնելուց Երևանի հրաժարվելու մասին հայտարարությունը, ասել է Ռուսաստանի նախագահի մամուլի խոսնակը։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն ընդունել է Եվրամիության տեխնիկական գնահատման առաքելությանը Մարչին Վիդրայի գլխավորությամբ, ներկայացրել Ադրբեջանի կողմից դեկտեմբերի 12-ից Լաչինի միջանցքի փակման հետևանքները։ Միավորված ազգերի կազմակերպության գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը վերահաստատել է իր կոչը ապահովելու Լաչինի միջանցքով ազատ ու անվտանգ տեղաշարժը։ Այս մասին ասել է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի խոսնակ Ստեֆան Դյուժարիկը։ Հայաստանում Ճապոնիայի արտակարգ լիազոր դեսպան Ֆուկուշիմա Մասանորին հայտարարությամբ է հանդես եկել կոչ անելով ապահովել Լաչինի միջանցքի երկայնքով տեղաշարժի ազատությունն ու անվտանգությունը։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ Արցախից 3 հիվանդներ տեղափոխվել են Հայաստանի տարբեր մասնագիտացված բժշկական կենտրոններ։ Արցախում գործող բուժհաստատություններում շարունակում են դադարեցված մնալ պլանային վիրահատությունները։ Հայաստանից Արցախ գնացող էլեկտրագիծը, որով սնուցվում է Արցախը, վթարվել է այն հատվածում, որը գտնվում է Ադրբեջանի վերահսկողության տակ։ Արցախում որոշում է կայացվել էլեկտրամատակարարումը իրականացնել տեղական արտադրող կայանների միջոցով։ Ադրբեջանը դեռ չի արձագանքել խաղաղության պայմանագրի վերաբերյալ հայկական կողմի առաջարկներին։ Այս մասին հայտնել է Հայաստանի Հանրապետության արտգործնախարարության խոսնակ Վահան Հունանյանը։ Իրանի խորհրդարանի նախագահ Մոհամադ Բաղեր Ղալիբաֆ Ադրբեջանի եւ Թուրքիայի խորհրդարանների նախագահների հետ կայացած հանդիպմանը վերահաստատել է այն դիրքորոշումը, որ Թեհրանը Կովկասյան տարածաշրջանում սահմանների փոփոխություն թույլ չի տա։ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանի հրամանագրով 3 ձևավորված ներքին գործերի նախարարության ղեկավար է նշանակվել Վահե Ղազարյանը, ով մինչ այս ղեկավարում էր ոստիկանությունը։